Ես ժանիս սակմե իգո ես էտ, ամերը ծապետ կեպտա, ծագի կիտխավ տարբատվել, էրոն ուլի մուդրով բիս իգո, գիորգիս տախրիտ ես ես. Մարարույց. Ապխազեցի Սալկո կոմիտետի շեն ուբիստին բոմբի դադո, իկ ախալգազդա ծոլքմարի իղնեն շուաշի գախլից առանդերը։ Հոմոտ ոստար ամոտիվիտ։ Եսի գորակույ է, գանմատավուս ուպլելի, Սակարտովուս գանմատավուս ուպլելի ագձալուլի լիգիս ծարմումանդ գենլատ։ Դիսիդենտի անդրասնայի Ձալիան բերի արի, մագաս դացերիլի սխադասխա իս արի մոսազրեմ է արունդա դախուրետ էլ գոտու ունդա դախուրետ մեր պիկրովով սաշելի դախուրետա առասոտես արիխով չեմ սպունեմ աշի մագրամ, սաշելի գոտա սխասպերգամո Հայ ակակցերիտ լիսադա իմատ չեսակրեպի ադգիլի, իկ մողախտինա, իկ դայիջրավ սամի կալի ռոգործ մաղսոր։ Դա սաբոլով ապետք է բայլով ամշենովիսին։ Եգը ծին։ Պարլամենտ։ Այ եկ էտ սկոլիս խարեսրո իսարի, ծինա պասատի, իկ իտա ումաղլի սապտոս պրեզդում միստավի դոմարը, ծխոնև ու լելաշույլի իղա գուլի գավուսկտա մոգտա, կաբինետ չիապետք է բիստորը։ Այ ես սակմեզը մեզ զալիան նիտխան Անում ջեր մի դիոդա դատգինա վին չադիոդա համամաց։ Կե, դա մերը, չեմ տխովիտ է հիսնը սխոտեսով։ Թելի սապտոտա կավշիս կագեբ է դա, եմ է դա պրոկուրատուր էիխո, չամուսուլի, բրիգադեբի էիխո, շեքնելի։ Թե էրդի Հանիա սակմի շեմ տխոյդ գայիսնա, էկ ռոգոր գայիսնա շեմ տխոյդ։ Ես ռոգոր գայիսնա նա մեր է ուկ է սատոտավի գաչիրով է պայս չավորդար, ացմաշին արիխով դիդի իսարակույա, կոնեպիս կոնեպ է լիրա, դետատար աղացայք, Սամի� Այման ուշրով է սացումապա։ Ուշրով է մրոդայից խողուկ է շեմոցվ է որջ է ռեգիստրեր է բուլի իխո։ Հանտիսախեմցի պոյբրիվի գամոնատկմավ է բիստրիս, թա եմ իստրիս։ Դա ուշրով է դայից Հո, դա մտավարդրացի գով կուտայիս լոցա ապետք է մուախտինա, չանտիտի գով, չանտեպիրոյի գովցին դելի խոգախսոս ես են, ծրոզպաս հազգախսոս մաշինատիվ, ռոմենց լիան իխրամեն։ Մոզդավորի են։ Հո, դա մեկ Սաստումնուկ կութայիսի արի թուբին ախարսիք, սատաց մերի արի եղլա, իմ իսկոյդ Սաստումնուկ կութայիսի արի սետիտվելի, Սաստումնուկ այկ իղո, դա ոպերիս թիատրից արի եղլա, իկա մաշին պատարատրի իղո, ի� Իկ ռոգ գայս մայսիս ադա ես միջի էսե իղու աղաց չաբալախսուս ոտեմ են մեգրել է բիրա, իսկոն դարաղաց չեմուպարեմ ուլ դա, իկ է դա նորի կացի գամոյիքցա, դամա շե է շինդա դա ես պատարա չանտա դավու արդա,
და ნასკები იყო ძველი რაღაც ისა წინდები და წერილი იყო დასერტა. გასაგზავნი ქონდა წერილი. Და მაშინ კალიგრაფებმა დაადგინეს იმ ხორცკომბინატის დირექტორს თუ გაუგზავნა და აქრო აღმოჩნდა. Ეს ისა მე ხო დაინტერესდნენ რომ ეს გამომიგზავნა და თან იმ შეცვლა ქონდა დაშვებული. Ამას ჩემთვის კი არაო საქართველოს განთავისუფლების ლიგისთვის ჭირდებაო რა. Და იქაც მოხსენებული იყო დისერტაციაში საქართველოს განთავისუფლების ლიგაში ადარეს მერე ესა და ნუ დაიწეს გაიხსნა ესეთ შემთხვევით. Და ეს დამთავრდა დახვრეტით. დახვრეტეს კი.